Capul mi-a și-a bărdașului. Մոգեցի, ալբատ մի իղետ չէ դվա իսետաց կոնդա ալբատ Ստեպանես էր սխետովովաշի, առաջոլ ուրոտ գամ ույն խորեմ, իտա մայից ալիան մի խարիարով, ծոտա կամ ավիցի էտ, կամի մոգլետ, ծվեմից ալիարած չէ խեպա, չէ � Սուլած հասատ միրու այուսիլ է մենտա սաճիրու ապշմտվոշի, ձալիան, ձալիան մոմեծ ոնա։ Հաչ եխ է բա շեղ մա ասեց գեմոն է բասի ադամոգի դեպուլի ագեր խալխիսկան խետ ամտակու է սինիս ռոգոր ոսնոխարվոյելաս, մեկ իսուրը Եմուցիա ձանյան դիտի մոտիոտա դա, ուսես մամսյա ձանյան դատեպի թիրացմա ունդա շենին ամխերի դանդա, համասխոլ ասեկ արգատ մախուրովելի ուղտեղա արմխոլ դամդարպաշի արմետ ռած մթավարիատ էլ էկլանապտան Ես արգիշտ ամսրով շենի նամգերի իխոտ սուտի, շենի նամգերի բևրատ ու պրոկարգի իխով իդրես պատարա շենիշնա։ Նամդյոլ գեմոն է պիսակիտ հիակ, Եորգիրը մոտի մողուսմիրով դը մենտորս, Հոգոր չեմա պասեպտա մեծ ինաստարվար պատխասիած եմ նորով միցիրով դրես նամտույլիսը եմ ինգնեպա սակարխելոշի դա դամողուկի դեպլովիս թե ագինիշնեպա սերիոզ ուլած, դամիստիս է շողությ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  Ամիտով իս սակնով չամոխալիվ է բոլի մուսիկոսի է, շեմ իլյատ ավիս ուլակ կարոյս արի մուսիկոսի, դար ավիցիմ, խարդաճերը շեն արգատալի, ամիտով շենց է աբներվի ուլով դիտաց։